Պատլավ, առաջինը կարծում եմ բոլոր դեպքերում իրավական բնույթի հարցերին, այնպես չէ, որ դուք ունեք պատշաճ մասնագիտությունը սպառիչ պատասխան տալու, կարծում եմ դա բնական է, դուք չեք կարող ասել արդյոք այժմ կանոնակարգ օրենքը ՊՊԾ-ին ինչ լիազորություններ է վերապահում, ես կարող եմ ասել, որ նման լիազորություն պատգամավորին քաշ քշելու, պատահական թե ոչ պատահական վերնաշապիկը ճղելու լիազորություն չի նախատեսում։ Ու ոչ մի օրենք դա չի նախատեսում։ Ես հարց ուզում եմ հենց կոնկրետ ուղել ի դեպ 2020 թվականի դեկտեմբերի 12-ին հրապարակված մի ձայնագրության վերաբերյալ։ Ձայնագրությունը վերաբերում է Արայիկ Հարությունյանի, Արցախի նախագահի, և Արցախի ԱԺ-ի պատգամավոր Ռուսլան Իսրայելյանի խոսակցության։ Նաև կպարզենք, ի դեպ դուք տեղյակ եք այդ խոսակցունից, թե ոչ։ Ռուսլան Իսրայելյանը դիմելով Արայիկ Հարությունյանին ասում է. Ամեն դեպքում պետք չէր բարձր հեռուստացույցով ասել։ Նկատի ունի, որ թշնամին 5 կիլոմետր հեռու է Շուշիից։ Արայիկ Հարությունյանը պատասխանում է. «Հակառակը թող զգաստանան, կռիվը շուտ կանգնացնեն ժամերի ընթացքում, մի քիչ քաղաքական բաների մեջ ընկնեն»։ Ռուսլան Իսրայելյանը պատասխանում է. «Արայիկ, եթե այնտեղից իրենք քեզ խանգարում են, ըտեղ փորձեք լուծել հարցը»։ Բառապաշարը չեմ մեջբերի, բայց ուզում եմ ասել, որ այնտեղ առնվազն ձեր անվանը բնորոշ անուն հնչում է, և դրանից հետո Արայիկ Հարությունյանը այդ արտահայտություններին ի պատասխան ասում է. 10 օր է, ասում եմ, մարդ տվեք, Ստեփանակերտը պահեմ։ Ռուսլան Իսրայելյանը ասում է. Ու մարդ չեն ուղարկում, պատասխան. 10 օր է, ասում եմ, Ստեփանակերտը մնացել է 2 կաղ լեգու, կաղ մարդու հույսին։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք դուք ծանոթ եք այս ձայնագրությանը։ Ես տեղյակ եմ, որ դատախազությունը այս ձայնագրության իման վրա քրեական գործ է հարուցել, և արդյոք դուք երբևէ այս հարցով գտնվել եք նախաքննական մարմնում։ Հարցը ինչի եմ տալիս, դուք մի անգամ, ես կարծում եմ, թույլ չեք տա խափեմ, սելֆի էլ էիք անում քննչական մարմնից, հետևաբար այդ տեղեկությունը առնվազն կարծում եմ հասարակությանն է հետարքիր կլինի։ Գիտեք, ես այդ ձայնագրությունից տեղյակ չեմ, և ես ընդհանրապես չեմ սիրում թաքում, ես չգիտեմ այդ ձայնագրությունը օրինական արվել թե ապօրինի, բայց ձեր ասած հանգամանքներից տեղյակ եմ, և նաև նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրվել է նաև այդ հանգամանքները ձեր նկարագրած հաշվի առնելով։ Եվ հիմա դուք ինչ որ ասում եք, առավել ևս երբ որ դա հրապարակվել այդպիսի դրվագներ, կարծում եմ, որ էլի այստեղ ձեր հարցերի մեջ այնքան կներեք, որ այդպես եմ ասում, այնքան հակասություն կա, ես չեմ հասկանում ու չեմ հասկացել, հիմա պտի պատերազմ կանգնացնել ասելով ինչ նկատի ունեք, մեկ ասում եք հայրենիքը կորցնել, մեկ ասում եք պատերազմ կանգնացնել, պատերազմ կանգնացնել գինա ունենում, չէ՞։ Այսինքն հիմա այդ հայրենիքը, ձեր նշած հայրենիքը պահելու համար պետք էր պայքարել, թե պետք չէր պայքարել։ Այսինքն մի հատ հասկանում եք, այդ իմ ասած դիրքորոշումների հակասությունը, ես դեռ ժամանակին նոյեմբերին կամ դեկտեմբերին եմ ասել, որ մեր ընդդիմադիր գործընկերները իրենք չեն նկատում, որ իրենք իրենց իսկ բարձրաձայնած մեղադրանքներով չեզոքացնում են իրենց իսկ բարձրաձայնած մեղադրանքները։ Մեզ համ հող հանձնելու մեջ են մեղադրում, համ հող չհանձնելու։ Չի լինում այդպիսի բան։ Այստեղ է, որ բանակցությունների սեղանի շուրջ էլ մենք եկել ենք ներսում, ասել ենք հող հանձնողը դավաճանա թշնամի է, գնացել ենք բանակցել միայն հող հանձնելու մասին։ Պետք է կողմնորոշվել։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, ես եղել եմ նախաքննության մարմնում, թե չեմ եղել, ոչ, չեմ եղել նախաքննության մարմնում։ Եվ ընդհանրապես ինչ նկատի ունեք, ես եղել եմ ամենամեծ նախաքննության մարմնում, ես կանգնել եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ, դուք այդ ձայնագրությունը հարյուրավոր, հարյուրավոր չէ, ուրիշ ձայնագրություններ, ձեր բոլոր մեղադրանքները, ձեր բոլոր հեռուստաընկերություններով, թաքուն, ոչ թաքուն, բացահայտ, ոչ բացահայտ, գնահատականները, ձեր իրավական գնահատականները տվել եք, և ժողովուրդը գնացել է իր դատա արել է։ Ասենք, ինչ եք ասում, նկատի ունեմ,
ինչ եղել եք, չեք եղել։ Ոչ, չեմ եղել։ Ես եղել եմ ժողովրդի դատի առաջ եւ ժողովրդին է դատավճիռը կայացրել է եւ դուք ստիպված եք այդ դատավճիռի հետ հաշվի նստել եւ համակերպել այդ դատավճիռի հետ կներեք։ Էլ եմ ասում, այդ տակից այդ բաները մի ասեք, դուք բան խուսանավում եք, խորշում, ես ոչ մի բանից չեմ խորշում։ Եվ դուք այդ դատավճիռի հետ առերեսվում եք եւ այստեղ նստած եք այդ դատավճիռի համաձայն։ Արձագանք։ Ես իհարկե եւս մեկ անգամ կասեմ իրավական բնույթի հարցերին առնվազն տրամաբանություն չեմ տենում, ոնց եք դուք անդրադառնում։ Ժողովուրդը դատավճիռ չի կարող կայացնել։ Ժողովուրդը կարող է գնահատական տալ ընտրությունների միջոցով, բայց դրա համար կա նաև սահմանադրություն, որ ասում է օրինակ պետական իշխանությունները բոլորը իրարից անկախ են, չէ՞, դատական իշխանությունն է։ Ու դատական իշխանությունը նույնիսկ ժողովրդի ձեր ասած դատավճիռի պայմաններում է, կարա լրիվ այլ վճիռ կայացնի։ Հիմա նույն ձեր դրամաբանությամբ ստացվում է, ճիշտ եմ ըմբռնում, որ օրինակ միջազգային հանցագործություններ գործած Հիտլերը, եթե վերընտրվեր, ինքը ոչ մի բանի համար չպետքա դատվեր։ Սենց տրամաբանություն իրավաբանությունում չկա։ Ու մեկը մի բան եմ ուզում ասել, նաև առիթից օգտվելով այդ հարցն էլ էի ուզում բարձրաձայնել։ Դուք մի քանի անգամ ընդգծեցիք գախնի, ոչ գախնի հանգամանք։ Ես կարծում եմ դրա վերաբերյալ էլ եք տեղյակ, որ քրեական գործ կա հարուցված այդ ուղիղ օպերատիվ կապ Հայաստանի կոնկրետ ձեր և թշնամի Ալիևի միջև, որի շրջանակներում նաև դե տեղյակ եք երևի, 5 միլիարդից էին խոսում եւ այլն, դրա մասին էլ ասեք, էլի։ Այդ միլիարդների մասին ձեր վստահորդի հետ կարծում եմ շատ ճիշտ կանեք, որ խոսեք։ Երկրորդը, որ այդ ժողովուրդը չի կարող, լավ 4 մինուս 1, ընդեղել մարդ կա թող այդ 5 միլիարդի գործով, որ հղում էին ամը։ Լրություն։ Մի րոպե, թողեք բանեմ ասեմ, հանգիստ լինեք։ Հա, ես եմ ասում, մի րոպե։ Լրություն։ Մի րոպե, այն դեպ մարդ կա, որ թող գա 5 միլիարդի հետ կապված, ասի, բացատրի, ցուցմունք տա, վկայություն տա։ Երկրորդը, բա որ այդ ժողովուրդը չի կարա որոշում կայացնի։ Բա այդ ինչի է 300 հոգով գնդակահարության որոշումներ կայացնում, կախաղաններ հանելու որոշումներ կայացնում, բեմադրում։ Բա դուք կարաք 3 հոգով որոշում կայացնեք, ժողովրդը չի կարա 800,000 հոգով որոշում կայացնի, ժողովրդը կարող է դատավճիռ կայացնի և կիրագործի այդ դատավճիռը։ Ուրեմն, այդ ձեր գնդակահարության տեսարանները, երբ որ բեմադրում են, դալիճում, ժողովրդը կարա որոշում կայացնի, չէ՞ կայացնի։ Ու ասում եմ, միլիարդների մասին գնա վստահորդիդ հետ խոս։ Տիկին Կյուրեղյան, կանդրադառնանք վստահորդիդ միլիարդների։ Տիկին Կյուրեղյան, ես ձեզ այսօր ամբողջ օրը խնդրել եմ, որ դուք տեղից չխոսեք։ Ես ձեզ նախազգուշացնում եմ, եթե ես ձեզ կանոնակարգ սահմանադրական օրենքի հիման վրա, Տիկին Կյուրեղյան, հանգստացեք մի հատ, և նախազգուշացում եմ հայտարարում ձեզ այսօր ամբողջ օրը տեղից բղավելու համար, և խնդրում եմ չշարունակել։ Լրություն, ուրեմն հարգելիներս, ժողովուրդ, մի վարկյան, ախր գիտեք, մի րոպե, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, լրություն, Հայաստան Դաշինքի հարգելի ընկերներ, նախ եւ առաջ, տեղից բղավելը անընդունելի է։ Երկրորդը, երբ որ դուք մատնացույց եք անում այն բանից հետո, երբ որ աղմուկ է դահլիճում, որ մեր գործընկերներից որոշ պատգամավորներ նույնպես բղավում են, ես ուղղակի դա չեմ լսում, որտեղ դահլիճում աղմուկ է, դրա համար տեղից մի բղավեք։ Տիկին Կյուրեղյան, ներողություն եմ խնդրում կրկին ձեզ դիմելու համար, խնդրում եմ, մի տեղից արձագանքեք, ուղղակի խնդրում եմ ձեզ, իսկ հիմա մենք կշարունակենք։ Շնորհակալություն։ Աղման Վարդանյան։